Բարի երեկո հարգելի հետևորդներ, եթերում ABC լուրերն է, ես Գառնի Մթաֆյանն եմ, կարևոր է նախ համառոտ։ Թուրքիայում լրագրողին դատի են տվել ցեղասպանության տրավմա թեմայով հոդվածի համար։ Ճանաչում, հատուցում եւ պատմական արդարության վերականգնում պայքարը շարունակվում է, երիտասարդները պատրաստվում են ջահերով երթին։ Պապ Թագավոր, Մանդելա, Հիսուս Քրիստոս, ինչու է Նիկոլ Փաշինյանը իրեն համեմատում տարբեր պատմական ու խորհրդանշական կերպարների հետ, քարոզչություն, հոգեբանական մոտեցում, թե վտանգավոր միտում։ Բյուրեղավան համայնքում արձանագրվել են աղիքային վարակիչ հիվանդության դեպքեր։ Ավտոբուսի վարորդին դանակահարած 55-ամյա տղամարդուն ձերբակալել են, ինչ մանրամասներ է հայտնի։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Դելֆի տնտեսական ֆորումի շրջանակում հանդիպել է Թուրքիայի 11-րդ նախագահ Աբդուլլահ Գյուլի հետ։ Հանդիպման ընթացքում զրուցակիցները մտքեր են փոխանակել երկկողմ հետաքրքրություն ներկայացնող հարցերի շուրջ։ Հայ-թուրքական հարաբերությունները շարունակում են մնալ մեր տարածաշրջանի ամենակարևոր թեմաներից մեկը։ Այսօր, երբ տարածաշրջանային զարգացումները նոր մարտահրավերներ ու հարցադրումներ են առաջ բերում, պետք է հասկանալ, թե ինչ փուլում է այս երկու երկրների հարաբերությունները եւ ինչ հնարավոր զարգացումներ են սպասվում։ Genesis Armenia ուղեղային կենտրոն հիմնադրամը քննարկում էր կազմակերպել։ Բանախոսները ներկայացրին հայ-թուրքական հարաբերությունների արդի քաղաքական գործընթացներն ու Հայաստանի համար առկա մարտահրավերները եւ հնարավորությունները։ Ինչ են առաջարկում Թուրքերը, ասում էին, որ միջին միջանցքի եւ Զանգեզուրի միջանցքի այսպես կոչված գործարկման դեպքում այդ ամբողջ առևտրի ծավալները ժամանակաշրջանը, ժամանակահատվածը, այսպես ասենք, կրճատվի 3 անգամ, 10 օրվա մասին է խոսքը, 10-ից 12 օրվա, եւ շատ ավելի շահավետ կլինի ցամաքով այսպես ապրանքների տեղափոխումը։ Թուրքիան հենց այս սրա վրա է խաղում եւ փորձում է տնտեսական մաքսիմալ օգուտներ քաղել այս process-ից։ Այսօր էլ հայ-թուրքական հարաբերությունների հաստատումը, սահմանի բացումը կապված է նախապայմանի հետ։ Քաղաքական էքսպանսիայից հետո սովորաբար սկսվում է տնտեսական էքսպանսիա, որը իհարկե ամենածանր մասն է եւ դրա մասին էլ կխոսենք, եթե հարցեր ունենաք։ Տեսեք, օրինակ բերեմ, հյուսիսային Իրաքի եւ հյուսիսային Սիրիայի գրավումը Թուրքիայի կողմից։ Տեղի է ունեցել, չէ՞ ռազմական էքսպանսիան։ Գրավված է հյուսիսային Իրաքը եւ հյուսիսային Սիրիան գտնվում են Թուրքիայի հսկողության տակ։ Հյուսիսային Սիրիայում արդեն օգտագործում են որպես տարադրամ թուրքական լիրան։ Հայ ազգը իրոք աշխարհասփյուր ազգ է եւ երբ որ մենք խոսում ենք հայ-թուրքական հարաբերությունների մասին, մենք պետք է հասկանանք, որ պետք է գտնել այնպիսի մի լուծում, որը կբավարարի ոչ միայն Հայաստանի քաղաքացուն, այլ նաև նույն Սիրիայում, նույն Ռուսաստանում, բազմաթիվ այլ երկրներում, հենց նույն Թուրքիայում ապրող մեր հայրենակիցներին, որտեղ մենք ի վերջո, որքան էլ մեզ փորձեն պարակտել, տարբերակիչ գծեր անցկացնել, մենք ի վերջո մեկ ազգ ենք, մեկ մշակույթ, մեկ պատմություն եւ եթե Աստված կամենա, նաեւ մեկ տեսլական ապագայի, եւ դրա համար մենք պետք է շատ աշխատենք։ Սակայն ինչքան մոտենում է հայոց ցեղասպանության 111-րդ տարելիցի օրը, այնքան ավելի ագրեսիվ է դառնում Անկարայի հրետորաբանությունն ու գործունեությունները։ Թուրք լրագրող Թուղչե Յիլմազին մեղադրում են Թուրքիայում հայ երիտասարդների փորձառությունների եւ նրանց հայոց ցեղասպանության պատմական տրավմայի հետ կապի մասին իր գրած հոդվածի համար։ Լրագրողը հրապարակել է Թուրքիայի հայ երիտասարդությունը խոսում է 109 տարվա սուկ վերնագրով հոդվածը, որի առանցքում հետեւյալ հարցն է. ինչպես են հայ երիտասարդները հասկանում իրենց ինքնությունը, իրենց համայնքի պատմությունը եւ ցեղասպանության իրենց ընտանիքների վրա ունեցած երկարատև ազդեցությունը։ Հրապարակումից հետո թուրքական իշխանությունը քրեական հետաքննություն է սկսել Թուրքիայի քրեական օրենսգրքի 301-րդ հոդվածի համաձայն, որը հաճախ գործածում է հայոց ցեղասպանությունը քննարկող կամ պետական հաստատությունները քննադատողներին պատժելու համար։ Յիլմազին մեղադրում են թուրք ազգին, Թուրքիայի Հանրապետությանը, պետական մարմիններին եւ հաստատություններին վիրավորելու համար։
Ապրիլի 24-ին նվիրված միջոցառումները արգելվել են Ստամբուլում։ Ապրիլի 24-ի հիշատակի պլատֆորմը դիմել էր Ստամբուլի նահանգապետարան այս տարի եւս հավաք անելու թույլտվություն ստանալու համար, սակայն մերժում է ստացել։ Նախորդ 4 տարիների եւս նահանգապետարանը մերժել է թույլտվությունը։ Դեպքի առնչությամբ ապրիլի 24-ի հիշատակի պլատֆորմը հայտարարություն է տարածել։ Մենք չենք դադարելու պնդել մեր իրավունքը։ 4-ից 5 տարի առաջ հրապարակներում տեղի ունեցող հիշատակի միջոցառումների առանց որևէ բացատրության արգելումը որևէ հիմնավորում չունի։ Ժողովրդավարության զարգացման, համակեցության, մշակույթի ձևավորման, բռնության եւ ատելության խոսքի նվազեցման համար կարևորագույն քայլ է ապրիլի 24-ին մեր կորուստները, մարդկանց, կենդանիներին, մշակույթը եւ ավանդույթները հիշելը, ցույց տալը, որ չենք մոռացել եւ առերեսվելը։ Մենք բողոքում ենք հիշատակի միջոցառման արգելման դեմ եւ կոչ ենք անում որոշում կայացնողներին վերանայել իրենց դիրքորոշումը։ Ճանաչում, հատուցում, պատմական արդարության վերականգնում։ Ապրիլի 23-ին Հանրապետության հրապարակից մեկնարկող Ջահերով երթը դեպի Ծիծեռնակաբերդ վաղուց արդեն միայն հիշատակի արարողություն չէ։ Այն դարձել է սերունդների մասնակցության, ինքնաարտահայտման ու համախմբման հարթակ, ուղերձով թե ներսում, թե աշխարհին։ Պայքարը շարունակվում է։ Հայ երիտասարդը այս տարի եւս պահանջատիրության ջահը կհասցնի Ծիծեռնակաբերդի բարձունք։ Ինչ տրամադրությամբ եւ ինչ նոր շեշտադրումներով է կազմակերպվում այս տարվա երթը, տեսանյութում։ Մեր նախապատրաստական աշխատանքները արդեն մի քանի օր է ինչ ընթանում են, ներկա պահին մենք վերաստուգում ենք մեր ջահերը, այն ջահերը, որոնք վերանորոգման կարիք ունենք, վերանորոգում ենք եւ բոլոր ջահերը լիցքավորում ենք դյուրավառ նյութով, որպեսզի ջահերը վառենք եւ մեր պահանջատիրության ջահը տանենք դեպի Ծիծեռնակաբերդ։ Այս տարվա կարգախոսը մենք նախընտրել ենք պայքարը շարունակվում է, ինչի համար է հենց այդ կարգախոսը, որովհետև պայքարը շարունակվում է հանուն հատուցման, պայքարը շարունակվում է հանուն ճանաչման եւ պայքարը շարունակվում է հանուն արդարության։ Թե 1915 թվականին, թե 2023 թվականի էթնիկ զտումը ցույց տվեց, թե եթե պատասխանատվության չեն ենթարկվում մեր թշնամիները, արդեն իրանց փորձը, իրանց գործողությունները կրկնվում են հայերի նկատմամբ։ Հենց այս պահին էլ իրականացնում են դրոշը կարելու արարողությունը։ Մեր դրոշը 50 մետր երկարություն ունեցող դրոշն է, որը որ ամեն տարի Ջահերով երթին օգտագործում ենք, նաև օգտագործում ենք Արցախի դրոշը, պարտադիր։ Միանշանակ կարևորում ենք, որ չլինենք անտարբեր, որովհետև ներկապահին անտարբեր լինել նշանակում է ուղղակի լռել, իսկ մենք չենք ուզում լռել, մենք ուզում ենք պայքարենք, մենք ուզում ենք հասնել մեր նպատակին, ես ուզում եմ հասնել իմ նպատակին, որ իմ հայրենակիցների, իմ ընկերների հետ միասին ի վերջո բացեմ Արցախի իմ տան դուռը։ Իսկ Ջահերով երթի ասելիքը այն է, որ մենք չենք լռում, մենք չենք ուրանում, մեր պայքարը շարունակվում է ու շարունակվելու է այնքան ժամանակ, մինչև որ հատուցում չլինի, մենք պահանջատեր ենք։ Մեզ հաճախ են հարցնում, թե ինչպես դառնալ ջահակիր։ Ես այստեղ ունեմ մի փոքրիկ ուղեցույց, թե ինչպես կարելի է գրանցվել եւ դառնալ ջահակիր։ Ինչպես տեսնում եք, այստեղ կա QR, հետեւյալ պոստերը քաղաքի տարբեր անկյուններում փակցված է եւ սկանավորելով QR-ը դուք կարող եք գրանցվել, դառնալ ջահակիր եւ այս պոստերից կարող եք հանդիպել մեր Facebook-յան եւ Instagram-յան հարթակներում, որտեղ նույնպես նույն ձևով աշխատում է հետեւյալ QR-ը։ Այստեղ չկան կուսակցություններ, այստեղ չկան անձնական հետաքրքրություններ, այստեղ կա հայ մարդը, որը ցեղասպանության փաստի հետ հաշտ չէ եւ պահանջում է արդար հատուցում։ Իսկ Թուրքիան ու Ադրբեջանը դրա հետ հաշտ լինել չեն կարող։ Ամեն դեպքում իրեն ժխտողական քաղաքականության դեմ իրականանում է մի բան, որին արձագանքում են ամբողջ աշխարհում։
Ծիծեռնակաբերդը վերանորոգվում է, բայց հարցերը չեն ավարտվում։ Պետությունը հուշահամալիրի նորոգման համար հատկացրել է միլիարդավոր դրամներ, աշխատանքներն արդեն ավարտական փուլում են, սակայն մասնագետներն ու հասարակական գործիչները մտահոգություն ունեն։ Լուծվել են արդյոք հենց այն խնդիրները, որոնք տարիներ շարունակ մտահոգության պատճառ էին։ Խոսքը հատկապես ջրահեռացման համակարգի մասին է, որի անհրաժեշտության մասին նախկինում խոսվել էր, բայց ըստ քննադատների այդ ուղղությամբ տեսանելի աշխատանքներ չեն կատարվել։ Ինչ է իրականում փոխվել Ծիծեռնակաբերդում, լուծվել է արդյոք հիմնական խնդիրները Սեդա Մակարյանի ռեպորտաժում։ Ավարտվել են Ծիծեռնակաբերդի մույթերից 3-ի նորոգման աշխատանքները։ Ըստ ԿԳՄՍ նախարարության նորոգել են նաև Թանգարան ինստիտուտի տանիքը, հուշահամալիրի աստիճանները։ Կառավարությունը նախատեսում է նորոգման ընդհանուր աշխատանքներն ավարտել 2028 թվականին։ Դրանց մեկնարկը տրվել էր 2024 թվականի հոկտեմբերին։ Այս պահին Հայոց ցեղասպանության 111-րդ տարելիցին ընդառաջ Ծիծեռնակաբերդն ունի այս տեսքը։ $2.5 միլիարդ դրամ է պետբյուջեից նախատեսվել հուշահամալիրի նորոգման համար։ Մոտավորապես 1 տարի ու մի քիչ ավելի պահանջվեց 3 մույթերի նորոգման համար, մինչդեռ հասարակական գործիչ Արթուր Չախոյանը պնդում է, անհրաժեշտություն չկար բոլոր մույթերը նորոգելու, կարելի էր տեղային լուծումներ գտնել։ Ամբողջ մույթերի հիմնանորոգման կարիք չկա, այսինքն որ բոլոր մույթերը քանդեն եւ նոր սալիկներով սալապատվեն։ Իրականում խնդիր կա տեղային լուծումներով, այսինքն որ մի քանի հատ քարերը հանեն եւ նորը տեղադրեն, բայց ոչ թե ամբողջ քարերը հանեն եւ նորերով փոխարինեն։ Ըստ նախագծային փաստաթղթերի նախատեսվում էր իրականացնել նաև ջրահեռացման համակարգի արդիականացում նոր խողովակների անցկացմամբ։ Սակայն ինչպես նշում են քննադատները, այդ հատվածում աշխատանքներ չեն իրականացվել եւ հիմնականում փոխվել են միայն մույթերի սալիկները։ Այն ինչի համար քարերը հեռացել են, որ նորոգման աշխատանքներ իրականացնեն, այդ աշխատանքները չեն իրականացել։ Այսինքն ոնց որ իրանք քանդեն, որ տակը խողովակներ անցկացնեն, պայմանական։ Իրանք քանդում են, խողովակները չեն անցկացնում եւ քարերը դնում են։ Ջրահեռացման համակարգի անհրաժեշտության մասին առաջին անգամ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարն է խոսել։ Անցած տարի Անդրեասյանը հայտարարեց, վատ վիճակ է հուշահամալիրում, բացակայում է ջրահեռացման համակարգը։ Ժամանակին ջրահեռացման ամբողջ համակարգը մտածված չի եղել եւ մենք ունեինք իրավիճակ, երբ որ անձրևաջրերը հոսում էին եւ ամբողջ ուրեմն այդ տարածքում առաջացել էր լուրջ խնդիր։ Այս իրավիճակը հարցեր է առաջացնում ծրագրի առաջնահերթությունների եւ արդյունավետության վերաբերյալ։ Իրականացվել են արդյոք հենց այն աշխատանքները, որոնք առաջնային էին հուշահամալիրի պահպանության տեսանկյունից։ Ինչի է քանդել, եթե որ պիտի պրայմեր քսեք, ու չեք քսել։ Այսինքն ուղղակի փող դուրս գրելու միջոցներ է եղել, որտեղ այս փաստաթղթերը ուսումնասիրել եմ, այնտեղ ահռելի ոչ հիմնավոր գումարները դուրս գրվում։ Հուշահամալիրի նորոգման աշխատանքներին ուշադիր հետևած Չախոյանը վստահեցնում է, չլիներ հանրային ճնշումը, Ծիծեռնակաբերդն այսօր չէր գործի։ Քննադատներն ասում են, նման մասշտաբի եւ խորհրդանշական նշանակություն ունեցող վայրում ցանկացած միջամտություն պետք է լինի առավելագույնս հաշվարկված, թափանցիկ եւ մասնագիտական լայն քննարկումներից հետո։ Հակառակ դեպքում նորոգում անվան տակ իրականացվող աշխատանքները կարող են ոչ միայն չլուծել առկա խնդիրները, այլև ստեղծել նորերը։ Սեդա Մակարյան, Տարոն Ղանդիլյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։ Ներքաղաքական պայքարը մտնում է ավելի կոշտ փուլ, արդեն ոչ միայն հայտարարություններով, այլև փոխադարձ մեղադրանքներով։ Սամվել Կարապետյանի առաջնորդած Ուժեղ Հայաստան դաշինքը ներկայացրել է իր ընտրական ցուցակը կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Սակայն գործընթացը ուղեկցվում է ոչ թե միայն քաղաքական ծրագրերի ներկայացմամբ, այլև սկանդալային զարգացումներով կապված իրավապահ մարմինների հրապարակած նյութերի հետ։ Դաշինքի ներկայացուցիչները լրագրողների հետ զրույցում անդրադարձել են Ուժեղ Հայաստանի անդամների վերաբերյալ հակակոռուպցիոն կոմիտեի հրապարակած ձայնագրություններին։
Իդեպ, բայց ես դեռ չեմ լսել օրինակ հակակոռուպցիոն կոմիտեն, կներեք, բայց քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեջ էլ լինում են անձինք, որ իրավունքի հետ կապված խնդիր են ունենում։ Բա դրա վերաբերյալ ինչի մի ձայնագրություն չի լինում։ Ընտրության ընթരാճ գործող իշխանությունը ներկայացնում է իր ծրագրային տեսլականը, խոսելով խաղաղության, սահմանների և տարածաշրջանային կարգավորման մասին։ Սակայն այս հայտարարությունները միանշանակ չեն ընկալվում։ Մասնագետների մի մասը պնդում է, ներկայացվող օրակարգը ներքաղաքականից դուրս է գալիս և շոշափում է Հայաստանի համար կենսական հարցեր։ Արցախ, տեղահանվածների իրավունքներ, սահմանազատում։ Քննադատների գնահատմամբ այս ծրագրում տեղ գտած որոշ նյութեր ավելի շատ արձագանքում են արտաքին օրակարգին, քան ուղղված են ներքին պահանջների։ Ինչ է իրականում առաջարկվում որպես խաղաղության օրակարգ և ում շահերին է այն ծառայում ընտրությունից առաջ ներկայացվող այս ծրագրում։ Նիկոլ Փաշինյանը երեկ ծավալուն հոլովակում կարողացավ տեղավորել քաղաքացիական պայմանագրի ծրագիրը ընտրությանն ընդառաջ։ Քաղաքագետների կարծիքով այս ծրագրի հիմնական դրույթները ավելի շատ Ադրբեջանի, քան Հայաստանի ժողովրդին գոհացնելու համար են։ Իսկ որոնք են այդ դրույթները։ Ղարաբաղի շարժումը խաղաղության եւ անվտանգության հետ անհամատեղելի են եղել։ Եվ մենք մեծ հաշիվ ենք տվել, ասել ենք լավ, ինչի մեջ է մեր ընտրությունը։ Եվ մենք ընտրություն ենք կատարել հօգուտ անվտանգության, հօգուտ խաղաղության։ Նիկոլ Փաշինյանն այս պնդումով փաստացի խոստովանել է, ընտրություն է կատարել Արցախի ու խաղաղության միջև, բայց փոխարենը կորցրել է երկուսն էլ, պնդում է քաղաքագետը։ Հիշեցնում է, փոխարենը ստացել է Ադրբեջանի հակահայկական ակտիվ խոսույթների մի փունջ։ Ադրբեջանը շրջանառության մեջ է դրել արևմտյան Ադրբեջան, արևմտյան ադրբեջանցիների վերադարձ եւ Զանգեզուրի միջանցք խոսույթները, որոնք ոչ այլ ինչ են, քան Հայաստանի Հանրապետությունում ադրբեջանցիների զանգվածաբար բնակեցման միջոցով Հայաստանի Հանրապետության տարածքի օկուպացիոն էքսպանսիոնիստական ծրագրեր։ Իսկ մինչ Ադրբեջանը նախագահի մակարդակով բարձրաձայնում է տեղահանված ադրբեջանցիների վերադարձի իրավունքի մասին, Հայաստանի ներկա վարչապետը ծրագրային ռազմավարության մակարդակով ցանկանում է փակել արցախահայերի տունդարձի իրավունքի հարցը։ Հիշեցնում է, Ղարաբաղի շարժումն էլ անմեղ հումանիտար հարցերից է սկսվել։ Պետք է փակենք Ղարաբաղի փախստականների վերադարձի իրավունքը, այդ թվում Ղարաբաղի փախստականների շահերից ելնելով, որովհետև լավ մարդիկ ինչքան պետք է մենք Ղարաբաղի ժողովրդին պահենք պատանդի կարգավիճակով։ Նիկոլ Փաշինյանը բռնի տեղահանված անձանց իրավունքները ամրագրող միջազգային ակտերին փորձում է հակադարձել կուսակցական ծրագրերով։ Փորձագետներն են ընդգծում, հիշեցնելով նախ ՄԱԿ-ի մայր հռչակագիրը, որն ընդունվել է 1948-ին, ապա 1949-ի Ժնևյան կոնվենցիաները։ Դրանից զատ 2023-ից մինչ այս տարի շարունակվում են ընդունվել միջազգային խորհրդատվական և պարտադիր բանաձևեր ու որոշումներ։ Արցախից բռնի տեղահանված հայության լավագույն շահը իրենց տները վերադառնալն է տիրոջ իրավունքով եւ կարգավիճակով։ Իսկ տվյալ հարցի լուծումը մեկ մարդու որոշելիքը չէ, նույնիսկ եթե այդ մեկ մարդը զբաղեցնում է երկրի ղեկավարի պաշտոնը։ Քաղաքացիական պայմանագրի ծրագրում տեղ է գտել նաև սահմանագծման և սահմանազատման հարցը։ Փաշինյանը Ադրբեջանին ռազմավարական գործարք է առաջարկում։ Որն է ռազմավարական գործարքը։ Մենք ճանաչել ենք տարածքային ամբողջականությունը միմյանց եւ ինքնիշխանությունը Ալմաթայի հռչակագրի հիման վրա, այսինքն խորհրդային միության տարածքով։ Ներողություն, խորհրդային հայկական ԽՍՀ եւ ադրբեջանական ԽՍՀ տարածքներով։ Ուրեմն ճանաչում ենք ճշգրիտ, դելիմիտացիա ենք անում եւ հանգիստ ենք թողում իրար։ Հանգիստ ենք, ել չենք բանանում, փորփրում, ով երբ որտեղ է ապրել եւ այլն, ինչ է ունեցել, էսա ունեցել են անը։ Մենք փակում ենք այդ թեման, որովհետեւ դա է խաղաղությունը։ Մինչդեռ նույնիսկ Ալմաթայի հռչակագրով Արցախն Ադրբեջանի կազմում չի եղել։ Բանն այն է, որ հռչակագրի ստորագրումից 2 ամիս առաջ Ադրբեջանում ընդունված սահմանադրությամբ եւ անկախության հռչակագրով Ադրբեջանն իրեն հռչակել է մինչ խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդը, իսկ 1918-ին Արցախն անկախ միավոր էր։ Ինչ վերաբերում է Հայաստանի ներկա սահմաններին, քաղաքագետի պնդմամբ սահմանազատման գործընթացը այնքան հարթ չի լինելու, որքան ներկայացվում է։ Հիշեցնում է թե տեղական, թե միջազգային փորձը։ Միմյանց հետ խնդիր չունեցող Հայաստանի եւ Վրաստանի միջև սահմանագծման եւ սահմանազատման գործընթացը շարունակվում է 20 տարուց ավելի, եւ դրա հարցեր չէ։ Տաջիկստանի եւ Ղրղըզստանի միջև սահմանի դելիմիտացիան եւ դեմարկացիան տևել է 20 տարուց ավելի։
թե որքան կարող է տևել միմյանց միջև կուտակված խնդիրներ ունեցող Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանի դելիմիտացիան եւ դեմարկացիան, սա կարելի է միայն ենթադրել։ Սակայն թե Հայաստանի եւ թե այլ երկրների փորձը հաշվի առնելով, ենթադրելի է, որ այն կարող է տևել մի քանի տասնամյակ։ Այսպիսով քաղաքացիական պայմանագրի ներկայացրած ծրագրային դրույթները դուրս են գալիս ներքաղաքական խոսույթի սահմաններից եւ առնչվում են պետական առանցքային հարցերին՝ Արցախ, փախստականների իրավունքներ, սահմաններ։ Փորձագետների գնահատմամբ առաջարկվող խաղաղության օրակարգը կողմերի շահերը հավասարակշռելու միտում չունի։ Այն միակողմանի զիջումների դրամապանության մեջ է։ Սեդա Գյուրեղյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Հայաստանի քաղաքական դաշտում ձևավորվել է մի ուշագրավ, բայց նաև հակասական միտում։ Նիկոլ Փաշինյանը տարբեր ելույթներում իրեն համեմատում է պատմական ու խորհրդանշական կերպարների հետ՝ Պապ Թագավոր, Մանդելա ու Քրիստոս։ Երեք տարբեր կերպար, երեք տարբեր պատմական եւ գաղափարական հարթություն, որոնք միավորվում են մեկ քաղաքական խոսույթում։ Ինչ է սա նշանակում կերպարային համադրությունը, գաղափարական ուղի, ինքնանույնականացման փորձ, թե քաղաքական հաղորդակցության գործիք։ Մասնագետները տարբեր գնահատականներ են տալիս, ոմանք դա բացատրում են հոգեբանական մոտեցումներով, մյուսները քարոզչական հաշվարկով, բայց մի հարց մնում է բաց. նման համեմատությունները պարզապես խոսք են, թե կարող են ազդել նաև քաղաքական որոշումների եւ երկրի ապագայի վրա։ Երկար ժամանակ է, ինչ Հայաստանի քաղաքական դաշտում նկատվում է հակասական մի երևույթ։ Փաշինյանը համեմատում, օրինակներ է բերում եւ իրեն նույնացնում է տարբեր կերպարների հետ, ավելին ըստ իրեն վարում է նրանց ուղուն համապատասխան քաղաքականություն։ Ինչ է հուշում Փաշինյանի հակասական կերպարների այս եռամիասնությունը։ Առաջինը Պապ Թագավորն է։ Պապ Թագավորը, որը ուզում էր Հայաստանը լինի ինքնիշխան երկիր, պայքարում էր եկեղեցու դեմ եւ եկեղեցին իրեն խանգարում են այդ գործում եւ Պապ Թագավորին սպանեցին։ Եվ ինքը բարբերաբար ելույթ է ունենում եւ ասում է Պապ Թագավորին այս անգամ չեն սպանելու։ Փաշինյանն ուզում է շարունակել ընդհատված պատմությունը եւ ներկան միաձուլել 374 թվականի Պապ Թագավորի սպանությամբ կիսատ մնացած առաքելությանը։ Իսկ Պապ Թագավորը մեր ամենահակասական կերպարներից մեկն է, որին պատմիչները եկեղեցուն հալածողից մինչև անկախ եւ ինքնիշխան պետականության կերտող են ներկայացնում, կախված ժամանակաշրջանից եւ հանգամանքներից։ Պապ Թագավորի սպանությունն է եղել, բայց այդ սպանությունը մի օրում չի եղել։ Մատնագրեր են գրվել, հակաքարոզչություն է արվել, այստեղ սոցիալական ցանցեր չի եղել, բայց ականջից ականջ, սատանայի ծնունդ է, սատանայի ծնունդ։ Երկրորդը Նելսոն Մանդելան է։ Այսինքն երբեմն մեր երկրի ճակատագիրը որոշում է Նելսոն Մանդելան եւ ինքը հանդես է գալիս որպես խաղաղություն բերող անձնավորություն։ Խաղաղաբեր հերոսի գիծն է, այս դեպքում հերոսի նախատիպը Նելսոն Մանդելան է։ Արմատները խորն են, բարձրաձայնումը դեռևս 2019 թվականից, երբ Փաշինյանը ՄԱԿ-ում ելույթ ունենալիս փառաբանում էր Նելսոն Մանդելային։ There is such a leader. And that leader is Nelson Mandela. Եվ այդ առաջնորդը Նելսոն Մանդելան է։ Ինքս քաղաքական բանտարկյալ եղած լինելով ուշադիր հետևել եմ այս ամենահայտնի քաղաքական բանտարկյալի քաղաքական ուղուն եւ կյանքի պատմությանը։ Նա փոխեց իր սեփական երկիրը եւ անշուշտ իր ազդեցությունն ունեցավ ամբողջ աշխարհում միլիոնավոր մարդկանց ձգտումների վրա։ And indeed, the aspiration of millions worldwide. Երրորդը Հիսուս Քրիստոսն է։ Մի դեպքում դա Հիսուս Քրիստոսն է, որը տարապում է աշխարհում, բայց ինքը եկել է որպես փրկիչ եւ իրեն չեն հասկանում, իրեն հալածում են։ Մարտին իրեն համարում է Աստծո ընտրյալ, մարգարե, որը գալիս է նոր գաղափարախոսությամբ եւ փորձում փոխակերպել ազգը կամ մարդկությունը։ Աստվածաշունչն էլ համարում է իր կյանքի փոփոխության առհավատչան։ Հիսուս Քրիստոսը իմ հարազատն է։ Հիսուս Քրիստոսը իմ ուսուցիչն է։ Հիսուս Քրիստոսը իմ Աստվածն է։ Հիսուս Քրիստոսը իմ ինքնությունն է։ Քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանը համարում է, որ Փաշինյանի համեմատությունները այս կամ այն պատմական կերպարի հետ առնվազն անլուրջ են։ Անլուրջ սպառման քարոզչական առարկա են, եթե ոչ որևէ անձի հոգեբանական բարդությունների կամ, այսպես ասենք, մեծության մոլուցքի դրսևորում պարզապես։ Բադալյանի մեկնաբանմամբ նման օրինակ կրկնօրինակումները Փաշինյանի քարոզչական ապրանքն են մարդկանց միտքը զբաղեցնելու համար։ Նիկոլ Փաշինյանը եկեղեցուն վերաբերում է որպես ներքաղաքական սուբյեկտի եւ իր գործողությունները կառուցում հենց այդ տրամաբանությամբ։ Ես էլ չեմ ասում արդեն
համահայկական եւ միջազգային դերակատարմանը առաջացող ռիսկը, որ վերում է Փաշինյանի գործողություններին։ Քաղաքագետ Ստեփան Դանիելյանը Փաշինյանի համեմատությունները բացատրում է հոկեբան Կարլ Յունգի կոլեկտիվ անգիտակցականի տեսությամբ, ըստ որի մարդու գործողությունները պայմանավորված են նաև այն արքետիպերով, որոնք գոյություն ունեն գրականության, պատմության, առասպելների մեջ։ Փաշինյանն իրեն կամ նույնականացնում է ինչ-որ հերոսի հետ, կամ պայքարում տվյալ հերոսի դեմ։ Նմանակումների այս շղթան վտանգավոր է։ Փաշինյանը տարբեր հերոսների կերպարներով կարող է Հայաստանը դարձնել հակամարտությունների տարածք, եւ եթե որևէ դեպքում մեծ տերությունների շահերը բախվեցին, ապա Հայաստանի ճակատագիրը կդրվի հարցականի տակ։ Անահիտ Սարգսյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։ Բյուրեղավանում արձանագրվել են աղիքային վարակիչ հիվանդության դեպքեր, որոնք ներկայումս գտնվում են համապատասխան մասնագիտական կառույցների ուշադրության կենտրոնում։ 30 հաղորդում է ստացել շտապօգնության ծառայությունը։ Այս պահին հոսպիտալացվել է 11 քաղաքացի, նրանց առողջական վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Կան նաև տնային պայմաններում բուժում ստացող անձինք։ Արձանագրված կլինիկական ախտանշաններն են սրտխառնոց, փորլուծություն, փսխում և մարմնի ջերմաստիճանի բարձրացում, որոնք բնորոշ են աղիքային վարակներին։ Երևանում ավտոբուսի վարորդին դանակահարած 55-ամյա տղամարդուն ձերբակալել են։ Քննչական կոմիտեն գործընկերոջս հայտնել է, որ դեպքի առթիվ նախաձեռնել են քրեական վարույթ խուլիգանության եւ առողջությանը միջին ծանրության վնաս պատճառելու հոդվածների հատկանիշներով։ Հիշեցնեմ, որ օրեր առաջ Հալաբյան փողոցում դանակահարել էին 8 համարի երթուղին սպասարկող ավտոբուսի վարորդին։ Թրամփը New York Post-ի հետ հարցազրույցում հայտարարել է, որ ԱՄՆ Իրան բանակցությունների հաջորդ փուլը կարող է տեղի ունենալ առաջիկա 36-ից 72 ժամվա ընթացքում։ Fox News-ն էլ հղում անելով Սպիտակ տանը հայտնել է, որ Իրանի հետ հրադադարը երկարաձգվել է ընդամենը 3-ից 5 օրով։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսն առաջին անգամ ներկայացրել է Խորամշահր 4 բալիստիկ հրթիռը։ Այն ցուցադրվել է Թեհրանի հեղափոխության հրապարակում։ Ցուցադրությունը տեղի է ունեցել գիշերն ԱՄՆ Իրան բանակցությունների չեղյալ հայտարարելու լուրից հետո կայացած ինքնաբուխ հանրահավաքի ժամանակ։ Իրանի անվտանգության ուժերը Պակիստանի հետ սահմանին տերորիստական խումբ են ոչնչացրել։ Տեղեկությունը հայտնում է Թասնիմը։ Ջայիշ ալ-Զուլմ տերորիստական խումբը ոչնչացվել է Պակիստանի սահմանով Ռազկ շրջան ներխուժելուց հետո։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում, TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայքերը www.abcmedia.am։ ABC լուրերը եթերում կլինի առավոտյան ժամը 9-ին, մինչև վաղը բարի գիշեր։